ինքս ես հացի արտադրամասում եի աշխատում, պատկերացրեք, որ ալուր չկար հաստխին։ Օրեկան մի շնչին հասնում էր 200 գրամ հաց, պատկերացրեք, ու հերթ էր, անթակ գիշեր ծերեք աշխատում էինք, որ հասցնենք մարդկանց բավարարենք հացով, հացնելի չաց էր, ալյուր առաջի սորթի ալյուր էին տալիս, խամբար, մեկ էլ թեփ, ինչքան կարողան մեկ թեփ ավելացրեք, այնքան որ հացի քանակը շատանա, մարդիկ սուված չունենան։ 9 ամիս հաղթահարեցինք, 8-ը հասանք ոչ մի բանի չհասանք, հակառակը կորցրինք ամեն ինչ։ Շրջափակման դժվարությունները միասնական ջանքերով հաղթահարող արցախցի Բալայանների ընտանիքը բռնի տեղահանության հետևանքով հանգրվանել է Ագարակ քաղաքում, զինվորական որդու վարձակալած տանը։ Գոհ են ընդունելությունից, ասում են, Հայաստան մտնելուն պես զգացել են հոգատարություն։ Առաջերդին պետք է աշխատանք գտնեմ, ունովորում մի մացած հարցերը սաղմանությալու, ոստեղ էդ օպշիտուրը սակյանպեն ես քաղաքում։ Կապուտը հարաբարի տես հայրի հոգարձեր քաղաքում։ Երևանում մի քիչ ուրիշ է, այստեղ էլի մնացած են բանը, բայց մի քիչ տարբերվում, այլի ստեղից այդ օդը բանը, բայց ստեղ ոնց ու Հարաբաղանի հոգարձած քաղաք այլի բնությունը բանը։ Չէ, ինձ համար տարբերություն չկա, մինա կտոն լինի, թող փոքր լինի, հարմար չլինի, միայն թե տոն լինի, մեջ ապրենք, աշխատանք, մենք ամեն ինչ կճարենք։ Մեղրու համայնքապետարանը հոկտեմբերի 2-ի դրությամբ ընդունել և տեղավորել է 37 ընտանիքի, ընդհանուր 143 հոգու։ Հիմնականում բազմաշունչ ընտանիքներ են, ասում է համայնքապետը և հավելում, համայնքի համար անսպասելի էր ստեղծված իրավիճակը, բայց աշխատանքային խումբը փորձում է հնարավորինս պատշաճ կազմակերպել մեր հայրենակիցների տեղավորումը։ Ասեմ, որ Մեղրի և Ագարակ քաղաքներում բնակարանի մասով ունենք իրականում լուրջ խնդիր, կոնկրետ քաղաքային մակարդակով եմ ասում, կան, այո, կան ոչ բարվող վիճակում որոշ տներ, քաղաքացիները իրենց պատրաստակամություն են հայտնել այդ բնակարանները անվճար, անհատույց տրամադրել մեր Արցախից տեղահանվածներին, բայց հիմնականում այս պայծառությամբ տեղավորում են, իրականացնում են գյուղական բնակավայրում, որտեղ ընդեր են ավելի շատ ազատ տներ։ Քաղաքացիներն անվարձահատույց և անժամկետ տրամադրում են իրենց տները, մի քանիսում հոսանքի, ջրի, կենցաղային այլ խնդիրներ կան, բայց պատկան մարմինների քաղաքացիների հետ համագործակցելով լուծում են դրանք։ Երևանի կենտրոնում բնակվել ցանկացողներին արցախցի Համլետ Բալայանը կոչով է դիմում։ Հոսե ձեռը մեկնելով պետ բյուջեին նստելով չի, իմ կինը առաջ օրը գնացել հացի փորը աշխատել, 26-ին բերունեք եկել ենք ստեղ, բայց պիտի անես, պիտի աշխատես, ստեղծես, գումարը ապրես, չէ՞։ Մեր հայրենիքն ենք թողել, դրանից թանկ բան չկա, ասում են Բալայաններն ու փորձում գտնել զրոյից նորից ամեն ինչ ստեղծելու բանալին։ Դե հա կորցրել ես, բայց հույսիդ պիտի պահես վերջը, չորսատես, թե չո չորսատվել էլ վատ բանա, էն ինչ որ եղել ա նորից եմ ասում, եղել անցել ա, հիմա ենք քննադատ ենք ով ա մեղավոր, ով չի մեղավոր, այսքանը եղավ, էդի հեչ, էդ փակում եք էդ սեման, առանց ենք նայում, առաջ եք նայեք, հո քննադատելով, եսին բողոքելով, մոռացկանություն անելով չես ամեն ինչը, նստենք մտածենք, բնակարանային հարց է ապահովում, եթե կատարի, մնացածը ոչինչ, եթե անգամ այդ շենքի մեջ ոչինչ բան չլինի, մենք մինչև կստեղծենք։ Իսկ Ստեփանակերտ կվերադառնան մի պայմանով, եթե այնտեղ միայն հայեր բնակվեն, ադրբեջանցիների հետ հնարավոր չէ ապրել, համոզված են արցախցիներից շատերը։ Լացելով երեխեք էին, կամազերի կուզոյի վրա նստած, ինչ վիճակով մարդիկ թռել են դրից, ախով, մարդկա հրմել այդ ավտոյի մոմետը, որ ավտո չունի, որ չի կարողացել վարելի կճարի, որ ավտոն զապրավի տանի տուշկա, հիմա այդ մարդը նորից այդ Ղարաբաղ չի էդ այդ մարդի հետ, ինձ գիտի, որ նույն պայմանները, նույն օրերի ադեմը գալու է բախտով, դժվար է, շատ է դժվար։ Հլա Ստեփանակերտը առանց հայերի չի մնացել երբեք, սա առաջի անգամ է, դրա համար ես սպասում եմ, որ նորից հետ ենք վերադառնալու, հայերին իբ սկսվում է Ստեփանակերտից, Արցախից է սկսվում ամեն ինչ։